Ողջույն Factor TV-ի հյուրը Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանն է։ Բարև ձեզ, պարոն Խզմալյան։ Երևանում ամսվա վերջին, ավելի ճիշտ նոյեմբերի 23-ին տեղի կունենա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի նիստը, Հայաստանին օգնելու կամ փրկելու բառը կարող ենք ընտրել հարցով, այդտեղ պետք է որոշում կայացվի, ինչ է անում ՀԱՊԿ-ն, իհարկե որևէ գնահատական ՀԱՊԿ-ն չի տվել դեռևս Ադրբեջանի ռազմական հանցանքներին, ինչ այդ նիստից առաջ Լուկաշենկոն մեղադրում է Հայաստանի խաղեր տալու մեջ, որ ԵՄ-ին է այստեղ ներքաշել, նկատի ունի դիտորդներին Հայաստան-Ադրբեջան սահմանի տեղակայված, ինչ են նրանք այդտեղ անելու, եթե այնտեղ արդեն միջնորդ կա, այսքանով հանդերձ, նա նաև դեմ է, որ ՀԱՊԿ-ն խառնվի Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, Իլհամը մեր մարդն է, թե տղան է նման, ինչ-որ մի հայտարություն էր անում, նա ձախողելու է այս ապագա նիստում որևէ ճանապարհային քարտեզի ընդունում։ Ոչ, ճանապարհային քարտեզ չկա, չկա նաև ՀԱՊԿ-ը, դա պարզ է, որ կազմակերպություն, որի երկու մասնակիցները պատերազմում են միմյանց հետ, և դա Հայաստանը չէ, դա Տաջիկստանն ու Ղրղստանն է, որի ղեկավարող, նախագահող երկիրը չի կարող համոզի իր ղեկավարվող մարմնին գործել, հասկանալ է, որ դա իրականում մեռելացին և այլևս չշնչող դիակ է։ Պարզապես Նիկոլ Փաշինյանը ինչ-որ նոր խոսք է ուզում ասել քաղաքականության մեջ, կա տենց արտահայտություն հեռանալ անգլերեն, այսինքն առանց հրաժեշտ տալու։ Մեզանում հակառակն է տեղի ունենում, մենք հասցրել ենք իրավիճակ, ավելի ճիշտ Նիկոլ Փաշինյանը իր քաղաքականությամբ այն վիճակի, երբ որ բոլորն արդեն ուզում են, որ Հայաստանը դուրս գա, իրեն բաց տեքստով են ասում, նա չի հեռանում, թեև բոլորը գիտեն, որ նա կհեռանա, բոլորը ավելին գիտեն, որ նա հեռացել է, և իմիջալոց Լուկաշենկոյի անկեղծությունը, որտեվ իր ողջ կեղծավորությամբ հանդերձ նա բավական անկեղծ բաներ է ասում, դա ենթագիտակցաբար դուրս պրծնող կամ արտահոսող դժգոհությունը, ինչու չես հեռանում, մենք ամեն ինչ արեցինք, որ դու հեռանաս։ Բայց Ռուսաստանը կարծես թե այդքան էլ չի ուզում Հայաստանին հեշտ բաց թողնել, պան Խզմելա, ինչու պետք է ասենք Լուկաշենկոն ցանկանա Հայաստանի հեռացում այն պարագայում, երբ դա նշանակելու է ինչ-որ մի օր ռուսական բազայի այստեղից հեռացում, չգիտեմ, ԵՏՄ-ից հեռացում, այսինքն ապահարզը։ Եկեք չփոթենք Հայաստանը և Փաշինյանին։ Պուտինը, Ռուսաստանը չի ուզում Հայաստանը կորցնել, բայց նա չի ուզում գործ ունենալ Փաշինյանի հետ այլևս։ Պուտինը, ինչից եք դա հասկացում։ Դե տեսեք, պատերազմից անմիջապես հետո, երբ Փաշինյանը անչափ խոցելի թույլ և պաստորեն այնպիսի իրավիճակում էր հայտնվել, որ ցանկացած բան պատրաստ էր անել, իմիջալոց իսկապես նա անգամ խոստովանում էր, որ նա ահավոր բաներ էր պատրաստ զոհաբերությունների իր պատկերացումներով, որպեսզի կանգնեցնի այդ աղետը, այդ մղձավանջը, անձնազոր զոհություն, ուրացություն, հեռանալ, բերել Հայաստանը որևէ մի վիճակի, որը ուզում են, նրա բոլոր առաջարկները մերժվեցին սառը ժպիտով, որովհետև գործում էր Հայաստանի հանդեպ վաղուց մշակված սկզբունքը, իսկ ուր ես դու փախչելու Սուզանավից, կոպիտ ասած, դու տեղ չունես, այդպես որ Ռուսաստանը… Մենք չհասկացա, ինչու Պուտինը չի ուզում Փաշինյանի հետ գործում։ Ես չավարտեցի, ուրեմն 21 թվականի սկզբին Պուտինը պետք էր Հայաստան Փաշինյանով խոցելի, վարկաբեկված, թույլ, պարտված, և
na stereotipi cortsrets ayn paha yerp patrastvum er 21 tvakani amrana pokharinel Putinin orinakan tsevo vorindan dvorovetev gitek na Putinin te Pashinyanin Pashinyanin yes asatsik Putinin Putina uzum er pokhel Pashinyanin orinakan tsevo vorovetev Putina uni mi tulutsyun ir bolor հզորություններով հանդերց տվացյալ, նա կարծես թե կիսատ պրատ ավարտել իրավաբանական բաժինը և ուզում է ամեն ինչ իրավականորեն ճիշտ լինի, անգամ ամենասարսափելի մարդասպանությունը, հանցագործությունը գոնե օրինականության իր համար ինչ-որ շղարշ պետք է ունենան, և երբ հանկարծ հայերը վերընտրեցին թույլ խոցելի պարտված Փաշինյանին, Իհեճուկ այն բավական լուրջ գումարների, միջոցների, ջանքերի, որը Ռուսաստանը ծախսեց Քոչարյանին բերելու իշխանություն, Պուտինը հասկացավ, որ հերթական անգամ սխալվել էր։ Եվ դրանից հետո Փաշինյանն իրեն այլևս պետք չէր։ Իրեն շարունակում էր ցանկանալ Հայաստանը պահպանել, բայց այլևս այլ կարգավիճակով։ Միևնույնն է, էլի չհասկացա Փաշինյանը ինչով կարող է խանգարել Պուտինին։ Որ չուզենա նրա հետ, ասենք, շփվել կամ հարաբերվել։ Չէ, պարզապես Փաշինյանը այլևս չի կատարում Պուտինի հրամանները։ Ի տարբերություն այն բազմաթիվ մարդկանց, ովքեր համարում են, որ Փաշինյանը մնում է Պուտինի գրպանային շնիկը եւ այլն եւ այլն, մարդիկ, ովքեր գոնը մի փոքր ուշադիր հետևում են իրադարձություններին, կարող են տեսնել, որ Փաշինյանը չի կատարում այն պանջները, որում նա բավական հմտորեն օգտագործում իր թուլությունները։ Տեսեք հապկի դեպքում կամ այդ նոյեմբերի 9-ի Ղազագրի դեպքում նա հիմա փորձում է օգտագործել Ռուսաստանի եւ Ադրբեջանի դեմ հենց այն թղթերը, որ իրենք հապճապ արագորեն ստորագրեցին նոյեմբերի 9-ին ֆիքսելու համար պատերազմի այն պահի իրավիճակը, որովհետեւ իրենք պատրաստվում են շարունակել 21 թվականին հաջորդ փուլը Սյունիքի գրավումը եւ 20-ի համար դա բավական էր, 21-ի համար արդեն քիչ էր, 22-ի համար դա արդեն հակասում է իրենց ցանկացածին։ Եվ Փաշինյանը անմեղ դեմքով ասում է, դուք եք գրել, չէ, Հայաստանի տարածքում ճիշտ Ռուսաստանի վերահսկողության տակ, բայց մենք ենք հսկելու ճանապարհները Լաչինի Միջանցքը եւ այլն, այսինքն այդ մանրամասները իրավաբանական, դա ճիշտ պխպջակներ են, որից չարժել, բռնվել, բայց նա այլևս անհարմար է Պուտինին, ահա ինչու վերջի շրջանում պատահական չէ, որ մենք լսել ենք կրկին հոկտեմբերի 27-ի սպառնալիքի ստվերը, Զատուլինը ակնարկում էր Սադաթի ճակատագիրը այն մարդուն, որը արևմուտքի միջնորդությամբ կգնա եւ կստորագրի փաստաթուղթ, որի հետևանքով Ռուսաստանը ռեգիոնից դուրս կմնա, Սադաթը Եգիպտոսի սպանված Անվար Սադաթ, այո, որին սպանել են զինվորականները, եւ ես կարծում եմ, որ դա ակնարկ չէր, դա կոդավորված ուղերձ էր, ինչպես պետք է տեղի ունենա այդ ամենը։ Հիշենք, որ մեր ազգային անվտանգության ծառայությունը, բանակը, գլխավոր շտաբը շարունակում են մնալ ռուսական փաստորեն հիմնականում վերահսկողության տակ, այսինքն ոչ թե հիմնականում Ռուսաստան, ռուսական ամբողջությամբ ռուսական մեծամասամբ նրանք շարունակում են մնալ այդ վերահսկողության տակ, եւ պատահական չէ, որ մենք լսում ենք վերջին օրերին, որ զրոյից պետք է ստեղծվի արտաքին հետախուզության ծառայությունը, ներքին գործերի ծառայությունը, զրոյից փաստորեն, իհարկե իրականում ոչ զրոյից, բայց միտումը պարզ է, պետք է ազատվել այդ գարշահոտ, սարսափելի ժառանգությունից, այդ ախորից պետք է ազատվել։ Եթե այդ ուժերները Ռուսաստանի հսկողության տակ են իսկապես, մի քանի րոպեի հարց է Նիկոլ Փաշինյանին ինչ ազոք հասնելը, ինչու չեն անում։ Տեսեք, Ուկրաինան եթե չլիներ իհարկե, Ուկրաինան շատ բան խանգարում է, որովհետև շատ բանին է խանգարում, նախ միաժամանակ երկու պատերազմ հեղաշրջում վարել բավական բարդ է, ֆինանսական, կազմակերպական, լոգիստիկական խնդիրներ կան։ Բայց Հայաստանը այնքան փոքր է, պարոն Խզմելեն, որ Ռուսաստանի մի մարզի, այսպես ենթակառուցվածքները եւ ռեսուրսները կարելի է կենտրոնացնել եւ անել են, ինչ որ չեն անում։
Միգուցե ցանկություն չկա։ Ցանկություն կա, պարզապես հիշում եք 21 թիվը, ընտրվեց այլ ճանապար, Սյունիքի Դոնբասացում, այսինքն 4 քաղաքները պետք է անցնել Քոչարյանա դաշնակցական քաղաքապետերի իշխանության տակ, հիշում եք այդ պահը։ Նու, նրանք ընտրություններին առաջադրվել էին։ Այո, դիմը դա շատ կարևոր պահ էր, որովհետև կրկնում եմ, այդ պահը համընկավ նրա հետ, որ Մեղրիում սկսեցին կառուցվել շենքեր ռուս զինվորականների ընտանիքների համար, այնտեղ ռազմական օդանավակայաններ էին կառուցվում, Սիսիանում օրինակ, այսինքն ռուսական զորքը ակնհայտորեն պետք է ավելանար այնտեղ, և քանի որ կրկնում եմ, Պուտինի համար կարևոր է օրինական գոնե պատկերը, նրան շատ անհրաժեշտ էր, եթե հիշում եք ևս մի օրինակ, այնտեղ հայտնվեցին կամավորներ Ստավրոպոլից, որոնք ռուսերենը պետք է սովորեցնեին հայերին, ռուսաց լեզվի դասատուներ, չեք հիշում։ Այդպիսի լուր հիշում։ Այդ շատ կարևոր է, որովհետև հաջորդ քայլը պետք է լիներ ռուսալեզուների պաշտպանության խնդիրը, այնտեղ մինչև հիմա ռուսական դրոշներ են կախված, սակայն 4 քաղաքներից 2-ը չընտրեցին դաշնակցակ քոչարյանական, այսինքն ռուսական տեխնացուներին, և Դոնբասի 2-ի գեղեցիկ պատկերը, որը պետք է դառնար Սյունիքը, հավելելու համար Արցախի ու Նախիջևանի այդ ցամաքային կամուրջը կամ Զանգեզուրյան Մեղրի միջանցքը, դա տապալվեց օրինական ձևով, պլան Բ-ն այն է հիմա, որ փորձեն միավորել մնացած ուժերին փողոցային ապստամբություն կազմակերպել, զուգահեռ դրան հնարավոր է ահաբեկչական գործողություն Փաշինյանի դեմ, և մենք ստանում ենք հոկտեմբերի 27-2, որի պայմաններում իշխանության գալիս են բանակը, և փոխանցում է անմիջապես մեկ քանի օրից հետո իշխանությունը երկրորդ խորհրդարանական ուժին, Քոչարյանի Հայաստան դաշնակցի։ Դուք վստահ եք, որ դա հեքիաթի սցենար չի բախվելու։ Մենք ապրում ենք այս հեքիաթում, մենք ապրել ենք արդեն դա մի քանի անգամ, քանի հեղաշրջման փորձեր էին վերջին 2 տարին, դուք մոռացել եք, պատերազմից անմիջապես հետո մենք դեռ զինվորական զգեստները չենք հասցրել հանել, իսկ գլխավոր շտաբի և գեներալների մի խումբ արդեն պաստորեն Հայտարություն արեց, դա պաստորեն ռազմական հեղաշրջման փորձ էր, ոչ ավել, ոչ պակաս, մենք շատ արագ մոռանում ենք, որովհետև իրադարձությունները արագ փոխվում են, և մենք չենք հիշում ու չենք տեսնում կապը մեկի ու մյուսի հետ, արժի տեսնել։ Ինչ չի անում, դուք ասացիք Փաշինյանը չի կատարում Պուտինի հրամանները, այ որ հրամանները, սա շատ կարևոր հարց է ձեր նկարագրած սցենարում, հասկանալու նաև այդ հարցի գինը, այսպես ձևակերպել։ Հարցի գինը հետևյալն է, Փաշինյանը ոչ թե առյուծի սիրտ է կերել, և նա միայնակ բաց արձակապես չէր կարողանա դիմանալ մեկ օր էլ, ինչպես և Ուկրաինան չէր դիմանա, ինչպես և Ուկրաինայի դեպքում, այստեղ գործեց Միացյալ Նահանգների և Եվրոպայի միջամտությունը և իրենց ուղիղ շահը։ Ինչպես։ Սկզբից հիշեցնեմ ձեզ այն, ինչ պետք է որ հիշեն բոլորը, 21 թվականի փետրվար, մարտ, ապրիլ, մայիս, Միացյալ Նահանգների դեսպան Լինդսի Թրեյսին օրնիբուն Սյունիքում է, ամեն շաբաթ մի 3-4 օր այնտեղ է, երբ որ նա վերադառնում է Երևան, այնտեղ մեկնում է Ֆրանսիայի դեսպան, և դա ստեղծում է ինչ-որ անորոշություն, երկու միջուկային երկրների դեսպանները անընդհատ գտնվում են այն վայրում, որտեղ պետք է հիմա անցնի այն, ինչ պետք է անցնի։ 21 թվին Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, այլ ոչ թե մեր բանակը, պահեց Սյունիքը, եկեք չմոռանանք դա, սա մեկ, դա էլ են մոռացել մեր շնորհակալ ազգաբնակիչները։ Երկրորդը, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, Եվրոմիությունը ունեն շատ լուրջ հետաքրքրություններ Հայաստանում, որովհետև Հայաստանը, չմոռանանք, ճանապարհ է դեպի Իրան։ Իրանում կատարվում են շլացուցիչ արագությամբ զարգացումներ, որոնք այսպես թե այնպես ուշ թե շուտ բերելու են երկրի աշխարհիկացմանը, մոլաների շարիաթական իշխանությունը ընկնելու է։ Հայաստանի համար դա մեծ տարբերություն Իրանի բարեդրիացիական հարաբերություններում չի լինի, որովհետև Իրանը բոլոր իր վարչակազմերով հանդերձ
Caric în Rusastan, vor ofete Azerbaijanin și Turcia, Akan Haitoren, Tishnama Barevera, Berivum, Evmian Hayastanov, Patrastan Skasnel Gazi, Hovaka, Isk, Vorteh, Sochi, Zganac, Nikol Pashinyan. Na, Anmijapes, Meknet, Teheran, Ev Inchareț, Ainter, Nastora Grec, Gazi, Zavali, Avelatsman, Paimanagir, Aisinkan, Patrastume, Anel Ain, Inche, Arkelețin, Anel Hayastanin, Robert Kocharyan, Vorok, Mets Tsavalov, Hohova Kashar, Vorov, Hayastan, Kadarna Taranci, Girkir, Gazi Hamar, Vrastanov, Depisevcov. Karl Tsvelet, Hohova Kashar. Ampaim. Duc un ec, te recuționezi? Te zut velucuțen arce. Vete sec, Incheng Menglesel, Tehranum. Ain vor, Amena Barcer, Makardakov, Paimanagire, Kvum. Gazi Gazpromi Hovaka arantsayte likhe chi pan khzmalan hnavor et Hovaka metsasnel laynas Yekek chimoranank vor Gazprom-a da Rusastan e isk inch e linelu Rusastani het mikani shapat kam mikani amis eto ankam Ayatollah Khamenein vstahoran vstahoren chi asi այդպես որ Իրանը որպես շատ բայց էլի վերադառնանք ռուսական ապագայի մասին ինչով է դիմադրում այսօրվա իշխանությունը Ռուսաստանի Դաշնությունը այդ հարցը էլի տեսեք հայտնի չի այո նրանք Փաշինյանի իշխանության ներկայացուցիչներ հարցեր են տալիս ՀԱՊԿ-ին եւ Ռուսաստանին իր ռազմական եւ ռազմավարական դաշնակցային պարտականությունները չկատարելու մեջ անկամ իշխանականներ մեղադրում են ՀԱՊԿ-ին կամ Ռուսաստանին միջանց կուզելու մեջ որ նաև ամտանգության պարտականությունները չի կատարում այո Զատուլինին Մարգարիտա Սիմոնյանի մուտքը արգելվեց Հայաստան բայց ինչքանով է սա արդարացված քաղաքականություն տեսեք մյուս կողմից էլ ազգային ժողովի ինդիվիդներն են ասում որ դուք հակառուսական հիստերիա եք բարձրացնում Նիկոլ Փաշինյանը որ փչացնում են դաշնակցային հարաբերությունները, անգամ այս մեղադրանքների շարքում, ես թվում, այս տաղավարում ձեր անունն է շոշափվում, որ Փաշինյանը հանդիպում է այսպես չակերտավոր հակառուս գործիչների հետ, ինչպիսին պարոն Խզմելյանն է, մի խոսքով, էլ ինչու պետք է Ռուսաստանը և ՀԱՊԿ-ն աջակցային Հայաստանին. Պարոնյան, բայց դուք ինքներդ պատասխանեցիք ձեր հարցին. Եթե ճիշտ է, որ հակառուսական հիստերիա է բարձրացվում Փաշինյանական իշխանության կամ ավելի ճիշտ նրա լուր համաձայնությամբ, եթե ինձ դեռ չեն ձերբակալել, գնդակարել կամ ինչ-որ բան եւ իմ նման մարդկանց թույլ են տալիս խոսել ձեզ հետ կամ այլ տաղավարներում, եթե մեր գաղափարները, որոնք դեռ մի քանի տարի առաջ համարվում էին ծիծաղելի, անհեթեթ, ապուշ, հիմա դառնում են հասարակության զգալի, եթե ոչ արդեն մեծամասնության մտածելակերպը, եթե իշխանությունը, կրկնում եմ ձեր խոսքերը, մեղադրում են հակառուսական հիստերիան թույլ տալու մեջ, ահա եւ հրախուսելու մեջ։ Հրախուսելու մեջ։ Ուրեմն դա հենց այն ձեր հարցի պատասխանն է, ինչու Փաշինյանը հարմար չէ Պուտինի համար։ Հիմա նա արդեն հարմար չէ։ Փաշինյանը մի փոքր զգաց աջակցություն արևմուտքից եւ թրփոշացավ այն ախորից, որտեղ նա գտնվում էր, նա դուրս է գալիս։ Նա մաքրում է թե փետուրները եւ հա բայց լավագույն դեպքում բողոքում են այսպես ընդամենը Ռուսաստանից որևէ քալ չի արվում օրինակ ռազմաբազայի հեռացման հարց չկա ՀԱՊԿ-ից դուրս չեն գալիս ԵՏՄ-ից դուրս չեն գալիս որևէ ձևով այսպես ռուսական շահերը իրականության մեջ չեն տրորում պարոն Խզբալյան խոսել հայտարարել պնդել մեղադրել ինչքան ուզենք չի անգամ խոսքեր չկա Լուկաշենկոն էլ էր տարիներ առաջ այնպիսի բաների մեջ մեղադրում Ռուսաստանին որ էլ դուսուս բայց հիմա նրանք Պուտինը նրա ավակ մեծ եղբայրն է չէ բանն է որ ես նախ չեմ կարող պատասխանել Փաշինյանի փոխարեն որովհետև չէ ուզում եմ հասկանալ ինչ չի անում որ այդ դժգոհությունը այսքան հասունացել է Ռուսաստանի մոտ Փաշինյանը ինչ հրամանի չկա դուք դա այդ հարցը չեք տվել մեզ հակառուսականության մեջ մեղադրողներին դուք չեք հարցրել այդ ինչը չի անում նա ինչ պահանջում է կամ ինչ է անում որ Ռուսաստանը իրեն չի ուզում ինչու եք դուք ուզում փոխել փոխարինել նրան եթե նա ամենը անում է
ինչպես ասում են ուրիշները, տարօրինակ իրավիճակի մի մասը ասում է, որ նա ոչինչ չի անում, այդ դեպքում Ռուսաստանը պետք է գող լինի։ Մյուս կողմից, եթե նա անում է այն, ինչ կատաղացնում է ռուսներին, ուրեմն ինչ որ բան անում է, այն ինչ որ բաները, դա ոչ թե Հայաստանի գործողություններն են, դա իրականում արևմուտքի գործողություններն են, որոնք Հայաստանը լուր ընդունում է, որի կանոններով լուր խաղում է, Եվ տեսեք, Սոչիում ոչ մի բան չկատարվեց, կողմերը համաձայնվեցին ոչ մի բանի մասին չհամաձայնվել։ Հետո նրանք շարունակելու են Բրյուսելյան գործընթացը, որը առաջ կոչվում էր Մինսկի խմբի գործընթաց։ Արտգործնախարարներ Վաշինգտոն կամ Նյու Յորքում կարող են հանդիպել ԱՄՆ-ում։ Այո, եւ այնտեղ տեղի են ունենում շատ լուրջ բաներ, օրինակ արդեն նոյեմբերի 15-ին Ֆրանսիայի սենատը հատուկ նիստ է անցկացնում, որտեղ քննարկվելու է Արցախի ինքնորոշման ճանաչման հարցը, Արցախից Լաչինի միջանցքից ադրբեջանցիների դուրսբերում, ինչպես նաև Հայաստանի զավթված 140 քառակուսի կիլոմետրից Պատժամիջոցները ալիևի ռեժիմի դեմ բռնագանձելով նրա ունեցվածքը եւ գազի նավթի ամբարգո, բայց սա նաեւ Հայաստանի պաշտպանունակությունը բարձրացնելու միջոցների հորդոր Մակրոնին, բայց սա կոչ է պարոն Խզմանյան, այդ թե գնա Մակրոնը այդ քայլին, թե չէ, որովհետև սա խոշոր շրջադարձ է նշանակում տարածքային ամբողջականության նպատակով, ապահովման նպատակով ուժեղացնել Հայաստանի պաշտպանունակությունը, Դա շատ ուժեղ շրջադարձ կա։ Այո, այո, ինչի անում Փաշինյանը։ Փաշինյանը փաստորեն Մակրոնի, այսպես կուսակցական ընկերներն են եւ սենատն է, դա Փաշինյանը չի։ Այո, չկատակենք, դա Փաշինյանը չի, այո, Փաշինյանը չի կարող նման պահանջներ դնել, որովհետեւ Փաշինյանը Ֆրանսիայի նախագահ չէ եւ նա չունի միջուկային զենք, նա չունի տեղ անվտանգության խորհրդում եւ այլն, շատ բաներ չունի, այո, չունի բանակ։ Այսպեսի մի փաստաթուղթ էլ ընդունվեց նոյեմբերի 9-ից հետո։ Այո։ Ճանաչեք Արցախի անկախություն սենատը, չէ, հորդոր, այո, հորդոր են անում, այսպես էլի սա կոչի մակարդակի փաստաթուղթը։ Եվ դա կանխեց որոշ բաներ, եթե չմոռացեք։ Բայց Մակրոնը կգնա այս քայլերին, դա է հարցը։ Դե տեսեք, Մակրոնը շարունակ ասում է, մենք չենք թողնին հայերին մենակ։ Ըստ երևույթի ես հիմա մենք խոսում ենք մի բանի մասին, որը վստահ կատարվում է Մակրոնի ուղեղում, հա՞։ Այո, չէ, ոչ թե Մակրոնի ուղեղում, որը կատարվում է Մակրոնի, Փաշինյանի եւ ինչու՞ չէ, նաեւ Բլինկենի, ուրեմն նաեւ Բայդենի ոչ թե ուղեղում, այլ պայմանավորվածություններ կան։ Այն ինչու է այստեղ եղել Նենսի Փելոսին, այն ինչու այստեղ կոնգրեսի պատվիրակություններն են մեկը մյուսի ետևից, որովհետև Հայաստանը կարևոր է արևմուտքի համար, եւ Փաշինյանին ստիպում են գնալ այս ճանապարով, եւ հիմա դա բարեբախտաբար համընկնում է Հայաստանի շահերի հետ, եւ ամենամոտիկ օրինակը գրեթե նույնը առաջարկում են Վրաստանին, բայց տեսեք, Վրաստանը, որը տարիներ շարունակ սիրած երեխան էր, չէ՝ արևմուտքի հարավային փողոցում էին Երևանն եւ ահռելի ներդրումներ, եւ ինչ անում Վրաստանը, մերժում է բոլոր արևմտյան առաջարկները։ Այո, եկեք հասկանանք ինչու է մերժում։ Կարող է Ռուսաստանը այնքան ուժեղ պետություն է, կարող պետություն է, անկանխատեսելի է Պուտինը, մարդը մտավ Ուկրաինան ավիրում է, այնտեղ հանցագործումներ ա մեկ մարդ որը կարող որի սեփականությունը կարող է մեր նկատմամբ անեն ձեր կարծիքով տեսեք ինչու է Հայաստանը ինչն է Հայաստանի առավելությունը միակ առավելությունը Ադրբեջանի ու հիմա նաև Վրաստանի արչև միակ առավելությունը ժողովրդավարությունը այդ ծեծված չսիրված վարկաբեկված դեմոկրատիան Ադրբեջանը բռնապետություն է Իսկ Վրաստանը անսպասելիորեն արևմուտքի համար եւ գրեթե աննկատելիորեն վրացիների համար դարձավ ավտոկրատիա, որտեղ 35%-ը Վրաստանի ՀՆ-ի, դրա 1/3-ի հավասար գումար ունի մեկ մարդ՝ Բիդինա Իվանիշվիլին։ Պարոն Խզմանյան, եթե Վրաստանը վախենում է արևմուտքից կամ ձեռքը չի սեղմում, միգուցե նրանք անվտանգային
Haide, riscări n-ai gândit că e vascațel, vor rusa asta ni harta când de mirec mena kermana. Haide, asta nu pașinian ce, vrea asta nu bizina Ivaniș Filip. Vrea hamar, ies vrea asta nu aseți. Hențete, da, vrea asta nu ce, da, vrea asta nu jogovurta ce, da, bizina Ivaniș Filip. Vrea să ne rilenis, vrea să rețin hascaiacan ca șarc, întreaga ca șarc, veți harul milion dolar, navăceareți, vorbisi. Navăcearet schidec ce inci partcă. Vreațineri bolor vreațineri bancain partcherea. Hai, varcherea. Veți arun milion de dolari, dar patmuțean, marcain patmuțean merge, e pe amena hoșor întreaga șarpneri. Poharen în asta țaf ir tehnațuin, nahagai paștunin. Ai voci să sacă aș fili cu să acțiuniți. Urim vreațineri verți rețin ait ca șarcă. E fima, stanumen ain, inci dimați versurile în cașarcă. Na, caruhanume, recavarel, e nahagaen, e varcea pe. Tu ce te-a gândit în Rusia, stani, pe Jentadrial, Hansa Gorz, Kailera, Hayastan ide? Este baza unui. Vrea asta nu mă sine cu sumi, mate, Hayastan. Ce, Hayastan, e că Hayastan vrea dar nu. Vrea dar nu că Hayastan. Ies, te snumem vor, Pașiniane, ai dvahvurat, ce gorțuțiune naiv, bațatrivul meu și at pars. Na, porțume, Husapel gaziu hosanki anciatumneriți nachpu, vorsume husapel sânândi cărciatumneriți vor încă verin larsum șat hești care le cazma cherpel, nanaev gânume, amenancam, închirien și șeți nume vor bolor, banacțiunneriți araci, petche dervi, razmăgherinerii, evan hait corasneri, verea darții paimane, ef amenancam, ait harță dervume, ef tesnumec. Միայն ամերիկացիներին հաջողվեց 17 հոգի վերջին անգամ բերել, չէ՞։ Պուտինը եւ Ալիևը պաստորեն դա չեն անում, բայց դա լծակ է, որ Փաշինյանի նորից ու նորից վիզը ծռած բերել Սոչի, ճիշտ նա այնտեղ գնում է, ծիսակատարական բաներ է անում, ծաղիկ է դնում հապկի շիրմաքարի։ Կանգնում է Պուտինի անձրևանոցի տակ։ Այո, Պուտինը պաստորեն դրանով համալրեց իր քաղաքական կարիերան, նա սկսել էր Սոպչակի ետևից քարշտալով ճամփրուկը եւ վերջացնում է Հայաստանի վարչապետ Փաշինյանի համար հովանոց պահելով։ Դա լավական խորհրդանշական են էվոլյուցիա ֆինալ։ Լավ, լավ, մի քննադատություն էլ անձամբ ձեզ ուղված, պարոն Խզմալյան, դուք այն գործիչներից եք, որ մայրաքաղաք Երևանում կազմակերպեցիք Ուկրաինային աջակցելու այսպես ակցիաներ Ռուսաստանի դեսպանատան մոտ, կոնսոլիդացնելով Հայաստան եկած նաև ռուսների այն մյուս ճամբարից այս քննադատությունը, որ աջակցելով Ուկրաինային և սպասելով Ռուսաստանի դաշնության պարտությանը, դուք չեք հաշվարկում, որ եթե Ռուսաստանը պարտվի, թուլանա եւ այլն, փլուզվի, չգիտեմ, Պուտինը հեռանա, ադրբեջանցիները եւ թուրքերը հաջորդ պահին հարձակվելու են Հայաստանի վրա։ Այդ դուք այդ սցենարը ըստ ձեր քննադատների չեք հաշվարկում Ուկրաինային աջակցելուց առաջ։ Իմ քննադատները նման բաներ ասելով պարզապես ցուցադրում են իրենց քաղաքական կամ տհասությունը, կամ կեղծավորությունը, որովհետև ադրբեջանցիները եւ թուրքերը դար շարունակ հարձակում են Հայաստանի վրա միմիայն բացարձակապես Ռուսաստանի աջակցությամբ, Ռուսաստանի դրդմամբ եւ Ռուսաստանի զենքերով։ Այդպես եղել է եւ 1920 թվականին Թուրքիա հետ, այդպես եղել է եւ Ադրբեջանի հետ 2020 թվականին։ Մենք պատմությունից գիտենք, որ Արցախյան պատերազմի ժամանակ, ու ես բազմաթիվ անգամներ դա ասել եմ, դա ֆիլմումս է նկարահանված, փաստաթղթեր են հրապարակված, որ երկու անգամ էլ Թուրքիայի փորձերը միջամտել Ադրբեջանի օկտին 1992 եւ 1993 թվականին կանխվել են, բեկանվել են Միացյալ Նահանգների միջամտությամբ։ Հիմա էլ կկանխի Միացյալ Նահանգները, դուք ունեք այդ երաշխիքները, որ Ռուսաստանի տակից Հայաստանը դուրս գա, այսպես բոլոր միություններից դուրս գա եւ դառնա ինքնիշխան այսպես պետություն։ Միայն այդ դեպքում է մեզ պաշտպանելու Միացյալ Նահանգները, ես չեմ խոսում Եվրոպայի մասին, Միացյալ Նահանգները պաշտպանելու են Հայաստանին, իրենք պարզ դա ասում են։ Մենք ձեզ եւ զենք կտանք, միայն դուրս եկեք հապկից, որովհետեւ այլապես մեր զենքը կփոխանցվի հապկի
հայրերին, ջոչերին, Ռուսաստանին, իսկ դա մենք երբեք չենք անելու։ Մեզ բացատրում են, ինչ է պետք անել։ Փաշինյանը դրան չի գնում։ Մենք եթե եւ երբ ունենանք իշխանական լծակներ, կաշխատենք դա անել օր առաջ։ Շնորհակալ եմ, պարոն Խզմելը։ Ընդրեմ։ Factor TV-ում հյուրընկալել ենք Հայաստանի Եվրոպական Կուսակցության ղեկավար Տիգրան Խզմելյանին։